Երևանի ժամանակով զրուցաշարն է Ֆակտոր TV եթերում, բարև ձեզ, մեր զրուցակից այսօր ժամանակակից արվեստի թանգարանի տնօրեն Նունե Ավետիսյանն է, ողջույն Տիկին Ավետիսյան։ Ողջույն։ Ձեր կարծիքով տարիների փորձը ինչ է ցույց տվել։ Մենք թանգարան գնալու մշակույթ ունենք, թե միջոցառումից միջոցառում ենք գնում թանգարաններ, այն դեպքում գուցե, երբ մուտքը անվճար է։ Չէ, փորձը ցույց է տալիս տարիների ընթացքում, որ այդ մշակույթը բավականին զարգացել է եւ հետաքրքրությունը դեպի թանգարաններ բավականին աճել է։ Դրան շատ մեծ դեր խաղաց նախ աբոնեմենտային համակարգը, որ մտավ, որ դպրոցականներին տալիս են աբոնեմենտները, ճիշտ է, վստահ եմ շատերը ստիպված են գալի, որովհետեւ պարտադրողական է, բայց եղել են դեպքեր, որ հետո տեսել ենք, որ երեխաները ծնողների հետ վերադարձել են նույն զուտ թանգարանը նորից նայելու, այսինքն դա արդեն լավ է եւ միջազգային իհարկե թանգարանային միջազգային գիշերը ճիշտ է անվճար է եւ հոսքը այնքան շատ է, որ մինչեւ գիշերվա 12-ը մենք մնում ենք եւ դա չի կանգնում հոսքը, բայց հետաքրքրությունը առաջանում է, նորից ասում եմ, հետագայի նորից այցելելու եւ արդեն նույն այդ մարդիկ, որ գիշերը եկել են, տեսել են, շատ անգամ առաջի ասում են, վայ մենք այստեղ երբեք չենք եղել, բայց այդ գիշերը բոլորը գտնում են, էլի թանգարանները եւ իրենց հյուրերին կամ հետո առանձին նորից այցելում են թանգարան։ Իսկ մեր թանգարանները ձեր կարծիքով որքանով են գրավիչ, որքանով են ձգող, կանչող, ինչ որ նոր միտումներին համապատասխան։ Թանգարանները կանչող են իրենց իհարկե հավաքածուով։ Դա կլիներ առաջինը, բայց երևի առաջինը նաև շենքն է, որ այսինքն թանգարանի շենքը պետք է նաև ինքը կանչող լինի։ Կարևոր չէ որ նա լինի ժամանակակից շենք, կարող է լինել հին շենք, ինչպես փոքր գիտենք աշխարհում շատ ընդունված է հին շենքերում, կարող է լինի դա ինչ որ վокзал կամ ինչ որ այդպես ուրիշ նպատակներով շուկայի շենք կամ ինչ որ ուրիշ նպատակներ ժամանակին ունեցած շենքը վերադառնա, վերանորոգվի կամ վերալուծվի որպես թանգարան։ Դա ավելի շատ հետաքրքրություն է առաջացնում, քան թե լրիվ զրոյից սարքած ինչ-որ մոդեռն շենք կամ թանգարանային շենք, եւ իհարկե իր հավաքածուով, իր մոտեցումով եւ ժամանակի հետ քայլելով, լինի դա ժամանակակից արվեստ, լինի դա վերածննդի արվեստ, վերածնունդ ցույց տվող կամ պատմություն, պետք է լինել նաեւ ինչ-որ դեպով փոփոխություններ ունենալ, էքսպոզիցիոն փոփոխություններ լինել։ Մենք սկսեցինք մեր էքսպոզիցիան փոխել 5 տարի, 6 տարի մենք փոխել ներսի էքսպոզիցիան նախ նրանով, որ մենք չենք կարող ամբողջությամբ ցույց տալ մեր ունեցածը, փոքր է տարածքը, երկրորդը ինչ որ ձևով նաև փոփոխություն մտցնել հիմնական ցուցադրության մեջ, որտեղ մի անգամ շատ շուտ էր 10 տարի առաջ եղավ այդ մի այցելու դրսից էր, որ լավ գիտեր թանգարանը եւ արտահայտությունը, որ նորից նույն բաներն են ցուցադրված, այսինքն տարիներ շարունակ եղել էր նույն ցուցադրությունը եւ արդեն զգում ենք, որ հետաքրքրությունը կարող է եւ կորել։ Դրա համար մենք սկսեցինք փոփոխություն անել հիմնական էքսպոզիցիայի մեջ, բացի դրանից, որ մեր ֆոնդերից ենք անում գործեր, ասենք կարող է լինի նույն հեղինակը, բայց ուրիշ գործեր, նաև ավելանում է ցուցադրության մեջ նոր նվիրատվություններ, նոր հեղինակներ, փորձում ենք ավելացնել, ընդգրկել նաև ցուցադրության մեջ։ Հենց նվիրում են գործը, ասում են ցուցադրելու եք, չէ՞, մենք միշտ ասում ենք, որ հիմա դեռ ոչ, որտեղ նոր գործը ցուցադրելու համար էքսպոզիցիոն փոփոխություն պետք է լինի։ Էքսպոզիցիոն փոփոխության հետ չի կարող մի գործը հանես, մյուսը կախես, մի հեղինակին հանես, մի նոր հեղինակ կախես, դա էլ ճիշտ չէ, ինչ որ ընդհանուր պետք է ինքը ճիշտ ցուցադրվի, որպեսզի հեղինակն էլ բավականություն ստանա, իր գործը ցուցադրելուց բավարար լինի եւ նաեւ այցելուն ճիշտ ընկալի այդ ճիշտ ցուցադրված գործը։ Տեսեք, ժամանակակից թանգարանը մշակութային այն օջախն է, որը օրինակ տուրիստին, զբոսաշրջիկին առաջիններից է, որ հետաքրքրում է, երբ որ նա ոտք է դնում նոր երկիր, նոր քաղաք, հենց ժամանակակից արվեստի թանգարանում ցուցադրվող նմուշներով է, որ նա պատկերացում է կազմում այդ քաղաքի, այդ երկրի մասին, որովհետև, չգիտեմ, օրինակ վերածննդի շրջանի գործեր շատ քաղաքներում կան, շատ երկրներում կան, բայց ժամանակակից արվեստի նմուշը քո դեմքն է, քո կոնկրետ դիմագիծն է, շատ քո մասին է։
Ինչու ձեր թանգարանի տեղը նույնիսկ երևանցիները չգիտեն շատերը։ Ինչու չգիտեն, ես քիչ առաջ ասացի, որ շենքի հարցը պետք է առաջնային լուծվի։ Թանգարանի հիմնադիրը Հենրիկ Կիգիցյանը շատ պայքարում էր, որպեսզի թանգարան ունենա նոր շենք։ Խոստումներ կային, առաջարկներ եւ այլն, բայց ի վերջո վերջնական այդ հարցը մինչ իրեն մահը ամենայն դեպս չլուծվեց։ Մենք շարունակեցինք, փորձեցինք շարունակել այդ խոստակցությունը, այդ ցանկությունը, այդ պայքարը եւ որպեսզի ավելի հստակ ցույց տանք ինչ նշանակություն դա կարող է ունենալ 50-ամյակը թանգարանի, որը 3 տարի առաջ էր, 22 թվականին, մենք արեցինք հրապարակում նախկին ԱԳՆ-ի շենքում 2 հարկում, այո, 2 հարկում ցուցադրությունների դեպքերի նոր ցուցանմուշներ կային, որ այո, մենք բացարձակապես այստեղից այս հիմնական ցուցադրությունից ոչինչ չէինք հանել եւ միաժամանակ մենք ցուցադրել ենք նույն հեղինակներին գործերով, որոնք երբեք չէին ցուցադրվել, նաև կարողացանք ցույց տալ արդեն այնտեղ թե պերֆորմանս եղավ այդ տարածքում, թե եղավ ինստալացիա եւ եղավ վիդեո արտ, այսինքն այն ամենը, ինչ պետք է լինի ժամանակակից արվեստի թանգարանում, որտեղ շատ անգամ էլ խոսակցություններ կար, որ այստեղ ցուցադրված է միայն քանդակ եւ գեղանկար եւ գրաֆիկա։ Բան չունեմ ասել, այո, բայց մենք այդ հնարավորությունը, այն ինչ որ մենք կարողացանք ցուցադրել հրապարակում, մենք չունենք այստեղ։ Էլ ինչ կարողացաք ցուցադրել, բացի քանդակը նկարել, այստեղ Այնտեղ մենք կարողացանք, ասում եմ, վիդեո արտ, մենք ֆիլմեր հատուկ կան, մենք անիմացիա կարողացանք այնտեղ ցուցադրել, որտեղ ճիշտ է, շենքը ինքը թանգարանային շենք չէր, բայց այն որ ուներ մի քանի սենյակներ, առանձին տարածքներ, որտեղ կարող էր առանձնանալ վիդեո արտը, որտեղ կարող էր անել անիմացիան, էկրանի վրա կարողացանք ցույց տալ ինստալացիաներ, որը մեր մոտ պահեստում են, որոնք այստեղ տարածք չեն կարող ցուցադրել։ Եվ դա ոնց որ համ 50-ամյակներ, համ ոնց ասեմ կոչեր կամ պահանջ ներկայացնող ինչ որ ժեստեր, որ մենք ունենք այս ամենը, բայց չենք կարողանում ցուցադրել։ Դա մեկ, երկրորդը տեղը։ Այսինքն մենք այնքան այցելու ունեցանք 2 ամսվա ընթացքում, որ աննկարագրելի, որովհետև նա ճիշտ տեղում էր, բաց էր, հիմա գիտեք, մեր թանգարանը գտնվում է 5 հարգանի բնակելի շենքի տակ, որը միշտ տալիս է իր խնդիրները։ Եվ ջրեր են կաթում ձեր վրա։ Այո։ Եվ եղանակային տարբեր պայմանների չի դիմանում այս թանգարանը։ Դա անդադ ինչ որ մի խնդիր ենք ունենում, եւ ցուցասրահը մի հատ ընդամենը ունենք ցուցասրահ ժամանակավոր ցուցահանդեսների, որը մի տարի առաջ գրանցվում են եւ դա բավարար չի, որտեղ լինում են նախագծեր ցուցահանդեսներ, որ ուզում ես մի ամսից ավել պահես, բայց քանի որ ցանկացողները շատ են, երբեմն մենք արագ, ասենք, ամիսը մեկ փոխում ենք մեր ցուցադրությունը։ Հնարավորություն չունենք շատ կրթական ծրագրեր անել, որտեղ նորից գալիս է դա տարածքային խնդրից։ Հիմա այս տարի մենք սկսում ենք նոր ամսի 18-ին թանգարանի միջազգային օրը օրինակ հոշագիր ենք ստորագրելու Հայաստանի խուլերի միավորման հետ, ոչ առևտրական կազմակերպության, որպեսզի իրանց հետ համագործակցելու ենք, ասեմ ձեզ ինչն է բանը, մեր աշխատողը գնաց դասընթացների ժեստերով էքսկուրսիա անելու, այսինքն ոչ լավ լսողություն ունեցողների եւ համրերի սահմանափակ, այո, լսողություն եւ համրերի համար ունենալու ենք իրանց հետ հուշագիր համագործակցություն եւ արդեն էքսկուրսիա առաջին անգամ Հայաստանում, որից այդ թանգարանում դա չկա, մենք ունենալու ենք արդեն էքսկուրսիաներ այդ մարդկանց, երեխաների եւ մարդկանց համար։ Եվ դասընթացներ, այսինքն որ լեկցիաներ, դասախոսություններ, որը պետք է անցկացվեն, նաեւ մենք ունենալու ենք workshop վարպետաց դաս, կավ եւ գույն խորագրով, եւ դա կարող է լինել շարունակական, բայց ելի եմ ասում, մենք ունենք սահմանափակում տարածքի խնդիր, որպեսզի դա լինի
հաճախակի ուղղակի հարմարացնում ենք ինչ որ ձևով, այսինքն ցուցահանդեսների շատ հեղինակներ կան, օրինակ իրանց ցուցահանդեսի ժամանակ չեն ուզենա աթոռներ դրվի եւ այդտեղ տարվի վարպետաց դաս կամ ինչ որ դասընթաց եւ այլն։ Կան որոնք դեմ չեն կամ մենք անում ենք, այսինքն աշխատանքի ժամից հետո, 6-ից հետո, որ արդեն թանգարանը համարվում է փակած եւ այդտեղ մենք անում ենք դասընթացներ եւ այդ ամենը հանգում է նրան, որ մենք նորից գալիս ենք տարածքի խնդրի շուրջ խոսակցությանը։ Տեսեք, ձեր թանգարանը կոչվում է Ժամանակակից արվեստի թանգարան, մեզ կասեք վերջին անգամ երբ է համալրվել։ Տեսեք, երբեմն տպավորություն է, որ 70-90-ականների ցուցանմուշներ են ցուցադրվում, 2000-ականների ցուցանմուշներ կան թե ոչ, թե դրանք ֆոնդերում են, թե դրանք Չէ, կան։ Ահա։ Իհարկե կան, հիմա այստեղ շատ նոր անուններ կան։ Եվ ասեմ դες հենց երեք մենք 15 գործ նվեր ենք ստացել։ Մենք այս տարվա արդեն կտրվածքով բավականին գործեր ենք ստացել նվեր եւ ամեն տարի համալրվում է մոտ 20-20-ից ավել աշխատանքով։ Ես իմ աշխատած 10 թվականից եմ ես այստեղ տնօրեն, ես կարող եմ ասել, որ մինչեւ օրս մենք մոտ 600 նմուշ համալրվել է մեր ֆոնդերը։ Եվ դա շարունակական է եւ ես դες ասեմ, որ նկարիչները մենք ոչ թե խնդրում ենք, ասեմ դա այլ պատրաստական են միշտ նվիրել, որտեղ դա իրենց համար է բավականին մեծ այո պրեստիժ իրենց էլ պատվերում այստեղ ունենալ իրենց աշխատանքը եւ հետագայում իրենց կենսագրության մեջ իհարկե նշվում է, որ իրանք այսինչ թանգարանում, ժամանակակից արվեստի թանգարանում ունեն աշխատանք, ցուցադրվել են եւ ունեն աշխատանք։ Դա մեծ նշանակություն ունի համաշխարհային մասշտաբով, որ վերցնում ես, ունենալ որևէ թանգարանում, ոչ թե պատկերասրահ, ոչ թե ինչ-որ ցուցադրություն, այլ հենց թանգարանում, երբ որ դու ունենում ես ցուցադրություն եւ առավել եւս ունենում ես գործ այդ թանգարանի հավաքածուի մեջ, դա բավականին մեծ պատիվ է նկարիչի համար։ Մեր ժամանակակից գործող նկարիչներից, քանդակագործներից ում գործերն են ներկայացված, մի քանի անուն կասեք։ Ժամանակակից քանդակագործներից կա Կարեն Պետրոսյանը, Արա Ալեքյանը, որը գիտեք, որ հենց Փարաջանովն է, մենք ունենք այնտեղ Ցուլը, Արա Ալեքյանին բոլորն են ճանաչում։ Ժամանակակից նկարիչներից Մոկո Խաչատրյան, Ռումելյան, Վահան Ռումելյան, Քիքի, Արտուր Սարգսյան, Զարա Մանուչարյան, Ռոմեո Մելիքյան, Աշոտը Խաչկալյան, կարող է մի անգամից չկախենք, բայց գործեր կա անմիջապես վերցնում եւ կախում ենք։ Ինչպես անցյալ տարի ունեցավ ցուցահանդես Գյումրեցի Վաչական Պողոսյանը, մենք իրենից գործ վերցեցինք եւ անմիջապես ասենք կախեցինք։ Այս տարի նույնպես ունենալու է ինքը այլ անհատական ցուցահանդես ունենու Լեո Վարդանյանը ունենք, ավելի երիտասարդ Գայ Ղազանչյան, որը ասենք ծնողներն են նկարիչ, իր պապիկ տատիկներն են նկարիչ, ոնց որ այսպես սերունդ է եւ նաեւ Գայ Ղազանչյանի ունենք աշխատանքը շատ են, այսինքն չեմ գրեթե բոլոր ովքեր այսօր հայտնի են որպես ժամանակակից արվեստի նկարիչ, մենք ունեցել ենք իրենց ցուցահանդես եւ ունենք իրենցից այստեղ աշխատանք։ Պահպանության հարցերի վրա գումարներ դնելը կարևոր է, այսինքն սա ավելի լավ է մի քանի $1000 դնել, բայց պահպանել շատ արժեքավոր նմուշներ, քան աչքաթող անել եւ կորցնել, եթե զուտ մենք դա որպես կապիտալ ենք նայում, շատ ավելի թանկ գործեր, այսինքն եթե չկա այդ գիտակցությունը մշակույթը պահպանելու, արվեստի նմուշները պահպանելու, զուտ ֆինանսական տեսանկյունից էլ այդ հաշվարկը չի արվում։ Շատ ցավոտ հարց եք իհարկե շշափում, այստեղ ինչու չկա, ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, երևի դա պետքա տալեն մարդկանց, ովքեր որ կարող են, ինչու չկա այդ այդ մշակույթը, որ անհրաժեշտ է մեր պահպանության հարցին շատ լուրջ մոտենալ եւ պահպանել։ Ի վերջո այսպեսի խոսք կա, որ եթե մի ազգը ուզում ես որ վերանա, վերացրու իր մշակույթը։ Այսինքն հատկապես Հայաստանը, ես դա միգուցե իմ սուբյեկտիվ կարծիքն է,
պահպանվում է իր մշակույթով։ Իր մշակույթը շատ կարևոր դեր է խաղում իր պատմության մեջ եւ պահպանել այն ինչ որ մենք ունենք, որպեսզի դա լինի փոխանցվի հաջորդ սերունդներին եւ սերունդից սերունդ փոխանցվի, մենք պետք է ունենք, մենք ճիշտ պետք է պահպանենք այդ ամբողջը։ Եվ իրոք ջերմաստիճանը, պայմանը, վիճակը եւ այլն պետք է լինի ճիշտ նորմերին, համաշխարհային նորմաներին համապատասխան։ Ես ես ասեմ, երբ որ Լոս Անջելեսում բացվեց Բրոդ թանգարանը, ժամանակակից արվեստի թանգարանը, ես այդքան չէի նայում ինչ այնտեղ ցուցադրված, այլ իրանք կարծես հատուկ էպես էին արել, որ իրանք պահոցը ապակիներով էր լրիվ արված, եւ դու կարող էիր տեսնել ոնց են իրենք պահպանում եղած նկարները, գործերը, ոնց են իրանք, այսինքն այդ վերելակները, այդ ստիլաժները, որտեղ որ գործերը դրված են, ինչպես են գործերը գնում, տանում, բերվում եւ այլն, ես ուղղակի եւ ոչ թե միայն անցյալ անգամ մենք խոսում ենք եւ ասեցին դու էլ ես այդ նայում, ես էլ եմ այդ նայ, այսինքն ուշադրություն գրավեց, ինչպես են իրանք արել իրենց պահոցը ուղակի աննկարագրելի եւ ես նես նախանձով էի նայում որ կարելի այսինքն եթե մենք ունենայինք այդ հնարավորությունը չեմ ասում այդ մասշտաբի շենք պետք է ունենաս որ բայց գոնե մոտեցումը պահպանելու պետք է ճիշտ լինի եւ հիմա չեմ ուզում խնդիրներից հախոսեմ հենց այս վերջերս մենք այնտեղ ջրի հոսք ենք ունեցել որտեղ որ մեր ֆոնդերն են հրատապ մի անգամ նույնպես եղել է, հարցը ժամանակավորապես լուծվել է, բայց հիմա նորից մենք ունենք այդ խնդիրը։ Այսինքն ջրի հոսք վերևից կաթացել է ձեր վրա։ Չէ, այս անգամ տակից է դուրս եկել։ Տակից որտեղից է գալի, այնտեղ ոչ ջուր կա այդ, որտեղ որ մենք ստիպված եղանք մի ցուցասրահ փակել, որպեսզի դարձնենք մեր պահոցը եւ մեր ուժերով սարքել ենք ճիշտ այնտեղ օդափոխություն կա եւ այլն, բայց հերու է համաշխարհային այդ որակավորումից ոնց պետք է լինի իրոք պահոցը։ Ես գտնում եմ, որ դուք լրիվ ճիշտ եք եւ պետք է բացի նրանից, որ պետք է շենքը համապատասխանի ցուցադրության, շատ մեծ ավելի կարեւոր տեղ պետք է ունենա նաեւ պահոցը։ Ինչ պայմանները պահոցի, որպեսզի այն նկարները ունենան ճիշտ եւ համապատասխան պայմաններ։ Թե չէ ուրիշ կերպ չեն կարող։ Եվ ուրիշ հարց կա նաեւ ոչ ֆինանսներին, որ մենք ասենք անդրադառնանք բացի պահոցից, շատ քիչ են մեր ժամանակակից արվեստը ներկայացնում դրսում։ Ասենց դες մի հատ օրինակ բերեմ, մի ամիս առաջ մենք ունեցանք Գերմանիայից մի նկարչի ցուցահանդեսը, ոչ հայ, եւ ինքը ինձ մինչեւ այստեղ գալը իր ցանկությունն էր, որ այստեղ ինքը ունե ցուցադրություն, եւ ինձ հարցեց, իսկ ինչ հայտնի անուններ ունեք ձեզ մոտ կախված։ Ես իրան որ անունները ասեմ մեր նկարիչների, անգամ 60-ականների անունները ինքը վստահ չէր ճանաչի։ Դա մեր բաց թողումն է, որ մենք չենք դրսում ներկայացնում, ես չեմ ասում Մոսկվայում գոնե գիտեն Սարյան, Սուրենյանց, Մինաս Ավետիսյան, Էնել դրանով կարող ենք երևի եզրափակվել, որտեղ եթե ինչ-որ մի առիթ ցուցահանդես է լինում, տանում են այդ անունները։ Բայց դրանից հետո նախ եթե վերցնենք դասականների, մենք ունեցել ենք Բաշինջարյան, Շահինյան, Թերլեմեսյան, այսինքն պատվանկարիչները եւ այլն։ Հովնաթանյանների ընտանիքը, որոնք հիմք են դրել պատմության ժանրին եւ այլն։ Եվ իսկ ժամանակակից արվեստի նկարիչներին բացարձակապես չեն ճանաչում դրսում, բացարձակապես, եւ դա մեր բաց թողումն է, որտեղ պետք է ցույց տալ, որտեղ մենք ունենք մեր նկարիչները, մեր արվեստը տաղանդ է ուղղակի, եւ ես վստահ եմ, որևիցե թանգարանում դրսում, եթե նրանք ներկայացվեն, կլինի մեծ արձագանք, որտեղ նրանք իրոք գլուխ գործոցն։ Ես չեմ վախենում այդ խոսքից։ Մեր ժամանակակից արվեստի նկարիչները, այսօրվա նկարիչները, թե 60-ականներից սկսած, որով սկսվել է թանգարանը, թե մինչև այսօրվա նկարիչները, իրանք տաղանդավոր են ուղղակի։ Եվ պետք է, այո, պետք է դրսում շատ ցույց տալ եւ ասել մեր մասին, մեր տեղը ցույց տալ։ Ես դա եմ համարում բաց թողում։ Բացի այն, որ մերոնց պետք է հանրահռչակել,
Առհասարակ դրսի հետ համագործակցություն դուք ունենում եք թե ոչ։ Մենք կոնկրետ թանգարանների հետ չենք համագործակցել, բայց ունեցել ենք դրսից ցուցահանդեսներ, այսինքն ինչպես ասեցի Գերմանիայից եւ ոչ միայն հայ նկարիչների, եւ ասեմ դες դրանով փոխվեց նաեւ մեր այսինքն Հենրիկ Իգիցյանը այստեղ հավաքել էր միայն հայ նկարիչներին ամբողջ աշխարհից։ Հիմա մենք նաեւ ունենք գործել ոչ հայ նկարիչների ժամանակակից, բայց այսինքն ոչ հայ նկարիչներից ունենք մեր հավաքածու, դա կլինեն գերմանացի, շվեյցարացի, ավստրալիայից, այսինքն իրենք աշխատում են, որ մեզ մոտ հառահարճակվեն, մենք չենք աշխատում, որ այնտեղ հառահարճակվեն։ Այո, իրանք գալիս են այստեղ եւ Ռումինիայից եղավ խմբային նաեւ ցուցահանդեսներ ենք ունեցել, խմբային նորի ունենալու ենք նաեւ այս տարի դրսից, բայց ինչու մենք չենք կարողանում ցուցադրել հոյակապ 3 տարի առաջ խոսակցություն եղավ, որ պետքա Փարիզում մեր թանգարանը ունենա ցուցահանդես, անգամ մենք պատկերագիր տպեցինք ֆրանսերենում, դեռ պարզ չէր այդ ժամանակ, բայց խոսակցություն եղավ։ Դա ամբողջը 50-ամյակի մեր այդ բուրըն ցուցադրությունից հետո շատ նոր շենքի խոսակցություն եղավ, որ Կասկադի վերևը, որ պետք է սարքվի արվեստի կենտրոնի պես ինչ որ տարածքը այնտեղ պետք է սարքվի, որտեղ նաև լինելու է ժամանակակից արվեստի թանգարանի մասնաճյուղ։ Մինչև հիմա կա այդ խոսակցությունները, ես ինչքան գիտեմ, նաև որոշված է ինչ նախագիծ է այդտեղ արվելու եւ նաև էլի խոսակցություններ կան, որ նաև լինելու է ժամանակակից արվեստի թանգարանի մասնաճյուղ։ Ֆրանսիական նախագծի մասին է, որը հաղթեց։ Այո, բայց ես դեռ անձամբ 100% չեմ կարող դա ասել, դա երևի ինչ որ փուլեր պետք է անցվի, որ նոր կարողանանք դրա մասին խոսել, շատ ուրախալի կլինի, որ դա լինի։ Ես ես ասեմ, մեր նկարիչները, ովքեր այստեղ գործեր ունեն ներկայացված, անգամ ասել են հենց նոր շենք լինի, նոր գործեր ենք բերելու։ Այսինքն պատկերացնում եք ինչքան կհամալրվի թանգարանի հավաքածուն, որովհետև բոլորը պատրաստ են ավելի մեծ, ավելի նոր, վերջին գործերից ներկայացնել ժամանակակից արվեստագետների մասին է խոսքը։ Կուզենայի, որպեսզի ժամանակակից արվեստի թանգարանի հավաքածուն թեյքուզ իր պատմությունով, որտեղից որ սկսվել է 60-ականներից եւ մինչեւ այսօրվա նկարիչները դրսում սկսեն ներկայացնել։ Դա գումարների հետ է կապված, ես հասկանում եմ, բայց ես կարծում եմ, որ տարին գոնե մեկ անգամ մենք այդ մեր պետությունը ինձ թվում է այդ հնարավորությունը կարող է ունենալ եւ վստահ եմ, որ արձագանքը շատ մեծ կլինի եւ այդ ժամանակ մեզ մոտ եկողները նույնպես այցելուների քանակը երկիր նույնպես իշնորհիվ այդ ցուցադրությունների կշատանա։ Պաշտոնյաներ գալիս են այս թանգարան, իշխանության ներկայացուցիչներ։ Երբեմն այո։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ շատ թանգարաններ այսօր Հայաստանում պահեստների են վերածվել։ Եվ այսօր մենք խոսում ենք այդ պատճառների մասին, թե ինչու են շատ թանգարաններ պահեստների վերածվել։ Ես ճիշտն ասած պահեստներ միգուցե դա ոչ արվեստի թանգարանների մասին է խոսքը, որոնք իրոք պահեստ ինչ որ իրեր են պահում կամ չգիտեմ հիմա մեր թանգարանը տեսնում եք, ես չեմ կարծում որ մտնի այստեղ դի ասի, որ սա պահեստ է։ Սա ուղղակի քիչ տեղ է, որտեղ մենք քիչ բան ենք քիչ ենք ներկայացում, սահմանափակ է մեր ամենը, բայց միգուցե եթե որը որ պահեստի է վերածել, ինչն է պատճառը, միգուցե պետք է հասկանալ ինչու է ինքը պահեստի վերածել, որովհետև լավ չեն աշխատում, թե պայմանները չեն ներում, որ ինքը որպես պահեստ չներկայանա։ Դա մի քիչ այնպես հարց է, որ պետք է հասկանալ նախ որ թանգարանի մասին է խոսքը, որ թանգարաններն են պահեստի վերածել եւ ինչու։ Դա արդեն ոչ թե ես չեմ կարծում ինչ որ երևի պետք է փոխել մոտեցումը կամ վարելու ինչ որ մի բան դիպլոմատիայի կամ ինչ որ մի բան փոփոխություն պետք է լինի, որ ինքը պահեստ սկզբից բարձել ինչու է այդպես, հետո նոր հասկանա այդ ժամանակ արդեն դուք հասկանաց ինչ պետք է անել, որ այդպես չլինի։ Այսօր մեր բուհերում թանգարանային գործ մասնագիտությամբ թափուր տեղերը շատ են։ Մարդիկ չեն ուզում գնալ թանգարանային գործ սովորել, հա, դիմորդների մասին է խոսքը։ Ինչու աշխատավարձերն են ցածր պատճառը, թե այլ պատճառներ կան, գրավիչ չէ այս մասնագիտությունը։
Դե երբ որ դիմորդը դիմում է, չեմ կարծում նա արդեն գիտի թե աշխատավարձը ինչքան է։ Երևի հետո են իմանում աշխատավարձները ինչքան են։ Գիտեն դրա համար կամ գիտեն, որովհետեւ իրոք ցածր են, բան չունեմ ասելու, պետական թանգարանների, այո, աշխատողների աշխատավարձները ցածր են։ Ինչքան էլ մինիմալի շեմը բարձրանում է, բայց մնում է մինիմալի շեմում։ Ապրուստի հետ եթե համեմատես, իհարկե մնում է մինիմալի շեմում։ Երևի միգուցե դա նորից իմ սուբյեկտիվ կարծիքը կարող է լինի, այսինքն եթե հաղորդաշարներով կամ ինչ-որ PR-ով, եթե հետաքրքրություն առաջացնել թանգարանային գործերի, թանգարանային ինչ է իրանից ներկայացնում թանգարանային գործը, նաև այդ դրա մեջ մտցնել համադրողի դերը ընդհանրապես արվեստի մեջ։ Համադրողը կուրատոր, ճիշտ եմ ես թարգմանում, չէ, համադրող, մենք ընդհանրապես այդ դպրոցը այդպես զարգացած չի մեզ մոտ։ Եվ եթե դա միացնենք մենք որպես թանգարանային գործ այդ առարկայի հետ եւ սովորացնենք միաժամանակ այդ գործը, կարող է եւ հետաքրքրություն առաջացնել, որովհետեւ համադրողը մեծ հնարավորություններ ունի եւ պետք է կարողանա նախ հասկանա ինչ է համադրողը, ինչ պետք է անի եւ այդտեղ միգուցե պետք է ինչ-որ իրանց միացնել եւ դարձնել մի մասնագիտություն համադրող եւ թանգարանային գործ իմացողները, որտեղ համադրողը կարող է գումար աշխատել եւ ոչ միայն թանգարանի գործ աշխատելով, այլ նաեւ դրսի հետ իր կապերը եւ արդեն բոլոր թանգարանները պետք է ունենան այդ համադրողները, պետք է լինեն նաեւ թանգարանում, որպեսզի իրանք կարողանան դրսի հետ աշխատել։ Դա նորից գնում է ֆինանսների, նորից մենք գնում ենք կանգնում ենք այդ հարցին, որ դա էլ պետք է առանձին ֆինանսավորում ունենա թանգարանում, որպեսզի համադրողը կարողանա ինչ-որ բանել ինքը առաջարկել։ Ես ասեմ ինչպես է աշխատում, եթե դու միտեղ ուզում ես ցուցահանդես անել եւ գնում ես այնտեղ ասում ես ես ուզում եմ ձեզ մոտ ցուցահանդես անել, ուրեմն դու պետք է պատրաստ լինես այդ ծախսերը հոգալու։ Բայց երբ որ քեզ են առաջարկում անել ցուցադրություն կամ ինչ-որ մի պրոյեկտ կամ ինչ-որ նախագիծ, արդեն ուրեմն դու կարողանում ես ֆինանսավորել այդ անձին կամ այդ նկարիչին կամ այդ նախագիծը, որպեսզի այդ նախագիծը կայանա քեզ մոտ ձեր թանգարանում կամ ինչ-որ այդ տարածքում։ Այդտեղ նյուանսներ են, որ պետք է անպայման սովորողները իմանան, հասկանան եւ իմանան ինչպես աշխատել։ Ես այսօր տեսնում եմ համակարգում ընդհանրապես շատ գովազդներ է գնում, թե ինչպես բիզնեսը աշխատացնել, ինչպես ինչ-որ դասընթացներ են գնում, ինչպես բիզնեսում կարող ես դու առաջադիմաց լինել, ինչպես կարող ես հաջողակ լինել, եթե քո եկամուտը դեռ չի բարձրացել, ինչպես արես դասընթացի դու կիմանաս ինչպես դա անել, դա նույնը պետք է լինի նաև մշակույթի հետ կապված։ Այդ նույնպես դասընթացներ պետք է լինեն համադրողների եւ թանգարանային գործ անողների համար, որ ես նորից միգուցե կրկնվում եմ, որ մեր երկրի համար մշակույթը, արվեստը շատ մեծ դեր ունի իր կյանքի համար, իր մշակույթը պետք է առաջ տանել եւ ցույց տալ համաշխարհային մասշտաբով։ Դրա համար պետք է նաև նրա տես դասընթացներ, որպեսզի կարողանանք իմանալ ինչպես անենք, որ մեզ ճանաչեն աշխարհի բոլոր մշակութային կենտրոններում, լինի դա Իսպանիան, լինի դա Իտալիան, լինի դա Ֆրանսիան, լինի դա Ավստրիան, ինչու՞ չէ, ինչու ոչ Անգլիան։ Ես ձեզ ասեմ, երբ որ նայում ես համաշխարհային բանով ժամանակակից արվեստը, մենք ոչինչով չենք պակաս չենք, ոչինչով չենք զիջում։ Հիմա մեր այժմ ստեղծվող գործերով 100%-ով կարող եմ ասել դա։ Մենք չենք զիջում։ Բայց նրանք ցուցադրվում են դրսում, իսկ մեզ մոտ չեն ճանաչում մերոնց։ Շնորհակալ եմ զրույցի համար, Տիկին Ավետիսյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Երևանի ժամանակով զրուցաշարներ Ֆակտոր TV եթերում կհանդիպենք։